ընդհանուր առմամբ ուզում եմ ասել, որ նաև ինչպես շատ դեպքերում, այս դեպքում էլ ստի շրջանառությունը բավականին էական դեր է ունենում, երբ որ շարունակում են մարդիկ, երբ որ մարդիկ շարունակում են լուրեր տարածել, թե կորոնավիրուս չկա, նման բան չկա, եւ գիտեք ինչ, սիրելի հայրենակիցներ, կորոնավիրուսի հաստատման առաջին օրից եւ դրանից առաջ էլ մենք ոչ մի տեղեկատվություն ձեզնից չենք պահել, ոչ մի տեղեկատվություն։ Դուք 100% վստահության կորոնավիրուսի մասին իմացել եք այն, ինչ իմացել է կառավարությունը, իհարկե սկզբից իմացել է կառավարությունը, եւ կառավարությունը իր ունեցած ինֆորմացիան փոխանցել է ձեզ, եւ ես հիմա հարկ եմ համարում կրկին ընդգծել, որ կոչ եմ անում, խնդրում եմ, պահանջում եմ, որ պարետատան պահանջները խստորեն պահպանվեն, սկսած թաղումներից։ Մեր ամենամեծ խնդիրն է, որ մեր համայնքներում հատկապես ինչ որ տեղ նաև տեղ-տեղ նաև Երևանում թաղումները իրականացվում են այնպես, կարծես ոչ մի բան չի պատահել, եւ մենք արդեն դեպքեր ունենք, երբ որ թաղումները դառնում են համատարած բռնկումների պատճառ, եւ նաև առանձնահատուկ պետք է հետևենք, որպեսզի բանկերը, խանութները, այն կազմակերպություններ, դեղատները, որտեղ հաճախորդների մեծ հոսք կա, պահպանեն հերթի որոշակի կանոններ, որպեսզի սոցիալական հեռավորությունը պահպանվի։ Փակ տարածքներում առանց դիմակի որևէ մեկը իրավունք չունի մտնել։ Ավտոբուսներում, հասարակական տրանսպորտում առանց դիմակի որևէ մեկը իրավունք չունի մտնել։ Եվ մենք կիրառելու ենք լուրջ միջոցներ, այո, տուգանելու ենք եւ գանձելու ենք այդ տուգանքները, որովհետեւ սա ազգային անվտանգության եւ կանոնները պահպանելու հարց է։ Եվ խնդրում եմ ձեզ, կոչ եմ անում ամենայն լրջությամբ վերաբերվել այս իրավիճակին, որովհետեւ ասում եմ, եթե մենք այս իրավիճակը չկոտրենք, մայիսի 29-ին կունենանք 10,000 դեպք, հունիսի 12-ին կունենանք 20,000 դեպք, իսկ ասենք հունիսի վերջին արդեն կունենանք մոտավորապես 30,000 դեպք, սրանից բխող հետևանքներով բազմաթիվ հարյուրավոր մահերով, բայց մենք հնարավորություն ունենք նման զարգացում թույլ չտալու, սիրելի հայրենակիցներ, եւ սա կախված է մեզնից, յուրաքանչյուրի անհատական պահվածքից, ընդ որում այդ պահվածքը կառավարության համար չի, այդ պահվածքը հարևանի համար չի, այդ պահվածքը նույնիսկ բարեկամի համար չի, առաջին հերթին ընտանիքի եւ ընտանիքի անդամների համար է, որտեղ ոչ մեկ չի կարող երաշխավորել, թե կորոնավիրուսի պարագայում ինչ հետևանքներ կարող են լինել։ Եթե որևէ մեկը հիվանդացավ, 25 տարեկան, թե 30 տարեկան, թե 18 տարեկան, որևէ մեկը չի կարող երաշխավորել, թե ինչ կարող է տեղի ունենալ։ Եվ էլի կոչ եմ անում տուրք չտաս սուտ լուրերին, հիմա էլ կորոնավիրուսը չկա, կառավարությունը կամ վարչապետը դիմակի գործ է անում, կամ չգիտեմ այլ պաշտոնյաները, և մի հատ էլ հետևից ասում են, բախ, ինչի՞ չեք հերքում, ժողովուրդ ջան, այս ընթացքում ինչ ասես հերքեցինք, տան վրա 2 միլիոն դոլար են ծախսել, հերքեցինք, էլ չգիտեմ ինչ, էլ ինչեր են անում, ռեկետ են անում, հերքեցինք, այս ինչի գործ են անում, հերքեցինք, չգիտեմ, բանի կոշիկի գործ են անում, հերքեցինք, բանի գործ են անում, ինչի նարկոտիկի գործ են անում, հերքեցինք, այտենց հերքելով ասենք, հիմա ուզում եք հավատացեք, ասենք, եթե ձեր աչքի առաջ չի տեղի ունեցել են ամեն ինչ, ինչ որ տեղի ա ունեցել, հավատացեք, վաղնել ասելու են մարդ ա ուտում բանի ընդմիջման ժամերին, այն մյուս օրն էլ ասելու են չգինեմ ինչ, հա, հողերը ծախեցին, բաները, փողերը ծախեցին, ոսկիները ծախեցին, թալանեցին, փայ մտան բոլորի հետ, եթե պետք է հավատաք, հավատացեք, որտեղ ես տեղ նստած եմ ինչի համար, դուք եք բերել ինձ տեղ նստած, դուք ինձ ինչի համար եք բերել տեղ նստած, որ ես ռեկետ անեմ, եթե այո, ուրեմն ես անում եմ, եթե ոչ, ուրեմն ոնց կարա ընդհանրապես տենց խոսակցություն լինի։
Մի հատ էլ նույնիսկ մեր կողմնակիցները նամակ են գրում, ասում են հերքում տարածեք։ Եկեք, մի երկու տարի է հերքում ենք տա, կարող կյանքներս անցնի հերքում տարածելու վրա։ Ով ուզում է հավատա, թո հավատա։ Յուրաքանչյուրը մտածում է իր փչացածության աստիճանի մասին։ Որտեվ յուրաքանչյուրը մտածում է, ասում է, ես որ վարչապետ լնեի, ինչ կանեի, կդնեի, կդմփցնեի սաղին, որտեղ հնարավոր է փայկը մտնեի, կգրփեի, ռեկետ կանեի, կսպանեի, ոտի տակ կտայի, կլափեի, կթալանեի։ Ով տենց է մտածում, թող մտածի, ես այդ մարդկանց հետ կապ չունեմ։ Ընդ որում կապ չունի, իրանք որևէ հրապարակում կանգնած են եղել, թե կանգնած չեն եղել։ Եվ այս խոսակցություններին պետք է վերջացնել ի վերջո։ Պետք է վերջացնել։ Հիմա ես այս ամեն ինչ ասում եմ նրա համար, որ կորոնավիրուս կա։ Եվ երբ որ ասում ենք դիմակա, պետք է նրա համար չի, որ դիմակից փայ ունենք։ Ասում եմ, յուրաքանչյուրը մտածում է իր փչացածության աստիճանի համապատասխան։ Դա նրա համար է, որ պետք է դա, ժողովուրդ ջան։ Եվ խնդրում եմ, կոչ եմ անում, պահանջում եմ, որ մեզնից յուրաքանչյուրը վերաբերվի բացառիկ պատասխանատվությամբ։ Իրար քիթ մտած չխոսալ, այո, թաղում չգնալ, եթե շատ հարազատ ընտանիքի անդամի մասին չի խոսքը, մի գնացեք թաղում, ժողովուրդ ջան, դրանից աշխարհը չի փլվի։ Եթե գնում եք թաղում ուրիշների եւս 10 հոգու մահվան ուղեգիր եք տալիս դրանով, դրա էությունը ո՞րն է, մեր հարգելի հանգուցյալը դրանից ավելի գոհ շնորհակալ է մնում։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Եվ ուրեմն, սիրելի հայրենակիցներ, հիգենայի, սենց ասեն, կորոնավիրուսային հիգենայի կանոնները պետք է պահպանեն։ Տուգանվելու են բոլորը անխտիր եւ գանձվելու են գումարները, չասեք որ սոցիալապես գիտեք վատ վիճակում ենք, վատ վիճակում ենք, պահեք կանոնները, սոցիալական հեռավորություն պահեք։ Հիմա նաեւ մենք աշխատանքների հնարավորությունները բացել ենք, որպեսզի մարդիկ հնարավորություն ունենան աշխատել եւ իրենք իրենց առողջության մասին մտածել։ Հակաճգնաժամային ծրագրեր ենք իրականացրել եւ շարունակում ենք իրականացնել։ Եվ խնդրում եմ, այդ անհեթեթ լուրերով մեզ չդիմեք։ Որ դե հերքեք, որ դիմակի մեջ փայ չեք։ Դե հերքեք, որ բան չեք։ Մաքսանենգությամբ չեք զբաղվում։ Դե ապացուցեք, որ ուխտ չեք։ Ես ասում եմ, ով ուզում է դրան հավատա, թո հավատա։ Թո հավատա, գնա իր սիրելի իշխանությանը հետ բերի ընդհանրապես։ Ու երջանիկ ապրի, որ ոչ մի լուր իշխանության մասին սուտ չլինի, ամեն ինչը ճիշտ լինի։ Բայց ես ասում եմ, դա իշխանության մասին ստերեոտիպից է գալիս, ստերեոտիպ կա այդպես, որ մարդը ընդդիմադիր ժամանակ էլ եմ ես այս օրինակը բերել, այն ժամանակ, որ ես ելույթ ունեի ունենում բան, ինձ գրում են, հա, հաստատ էս բանը, հաստատ պայմանավորված է, ու հետո ես ուզում եմ հասկանայի, մարդը ո՞նց է տենց բան ասում։ Հետո վերլուծել էի եւ այդ վերլուծությունը հրապարակել եմ։ Մարդը մտածում է, ասում է, ես որ դեպքում սենց վեր կենայի ազգային ժողովում, սենց կխոսայի, կամ սենց բանկը հետեւողական կլինի։ Մենակ մի պարագան, երբ որ պայմանավորված լինի, մեջից քարը լիներ։ Եթե ես տենց կանեի, ուրեմն իրանք էլ են տենց անում։ Հիմա շատերն էլ են մտածում, ասում են, մենք որ իշխանություն ունենք, ի՞նչ կանեինք, կամ որ մենք իշխանություն ենք եղել, ի՞նչ ենք արել։ Ռեկետ, մաքսանենգություն, սպանություն, էլ ինչ կար, մոռացա, բիզնես, այդակ է բարային, բայց որ ես ասում եմ, մաֆիոզ մտածողությունը մեր երկում ենքան խորացած է, որ կապ չունի, հա, հեղափոխություն էր, մի շաբաթ ուրախացան, կամ անց վերականգնվում է մարդու մոտ, որովա ես որ էլ նեի, սրանք հիմա ինչ են անում ընդե։ Ես կաբինետում ինչ են անում, ու որ ես էլ նեի ինչ կանեի, որ ես էլ նեի կդնեի կհակցնեի։ Այդ ես ձեզնից այդպես մտածողներից մեկը չեմ, կներեք։ Հանկարծ չփորձեք ինձ կապել ձեզ հետ ձեր մտածողությամբ։ Եվ ես ձեզ չեմ ներկայացնում, կներեք, այն մարդկանց, ես հույս ունեմ, ես նայողների մեջ շատ քչերն են այդպես մտածում, չնեղացնեմ ոչ մեկին։ Այնպես որ որևէ բան չենք պատրաստվում հերքել։
որովհետև 2 տարի է հերքել ենք, մեր սաղ կյանքով հերքել ենք, 20 տարի է հերքել ենք, ով ինչին ուզում է հավատա, թող հավատա, հալալա իրան, հալալա իրան, ով ինչին ուզում է հավատա, թող հավատա, թե չէ, 100 հատ բան հերքենք, եւս 100-ը հետեւ փոչից կկպցնենք,